Արտվանի գյուղից եմ, ընդունվել եմ գյուղատեսական ակադեմիա, որպեսզի բիզնեսի մեջ ավելի խորը ներգրավված ունենամ, ընտրեցի երկրորդ մասնագիտություն, ընդունվեցի Երևան պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետ, սովորեցի 3 տարի մագիստրատուրա, ու այդ ընթացքում արդեն սեփական բիզնես գործունեությունների ծավալում։ Պատերազմից հետո բոլորի մոտ էլ, ասենք, այդ ծանր վիճակը եղել է, որ ոչ մեկ հետ չես ուզում շփվես, մեկը հետդ միտքը չի կիսում։ Ես էլ առանձնացա, քանի որ իմ սեփական տարածք ունեի, որտեղ որ զբաղվում եմ իմ համար գործունեությունների ցավալում, ժամանակ եկա ավարտել, անցկացնել ինչ-որ բաներ ստեղծեի, որոշեցի ինքս իմ համար սեղան պատրաստեմ։ Որոշեցի, որ սեղանից մի մասը պետքա պարտադիր բետոնային լինի։ Ինքերս ասեց, արի փորձենք վաճառենք, տեսնենք կվաճառվի թե չէ։ Ու սոցիալական ծառայության միջոցով փորձեցինք այդ ամեն ինչը անել։ 2020 թվականից առ այսօր զբաղվում եմ մետրմարկի զարգացումով, նոր ապրանքատեսականների ստեղծմամբ, բայց ամենակարևոր խնդիրը, որ ես ինքս իմ առջև դրել եմ, իմ կողմից ստեղծվող բոլոր ապրանքները պետքա տարբերվեն շուկայում, իրենց յուրօրինակությամբ, դիզայնով ու պարտադիր պայման, թե ինչ բաղադրությունից ու ինչ նյութից պետք է այդ ապրանքները ստեղծվեն։ Սիրում եմ բարդ էլեմենտների հետևից գնալ, որովհետև բարդ էլեմենտներն են սովորացնում, որ ավելի լավ խաղաս մնացած խաղացողների դաշտում։ Բարդ էլեմենտը, երբ որ վերցնում ես, ստանդարտ ոչ մի բան չկա մեջը, պետք է ամեն ինչ նորից սկսես մտածել։ Հա, պրակտիկան ունես, նյութը գիտես, փորձում ես, բայց ահա որ կարևոր է, որ դու ամեն դետալի մասին մտածես, որ սխալ չունենաս կամ սխալը ուղղվող լինի։ Դրա համար նոր պրոդուկտ, նոր ու դժվար պրոդուկտ։ Թիմը իրականում շատ դժվար է ստեղծվել։ Թիմ ստեղծելուց ես փնտրում եմ այն մարդկանց, որոնց կարա իմ, այսպես ասած, սովորածը փոխանցեի, սովորածնեի։ Նորին մարդիկ իրականում քիչ են հավատում, ու պետք է այդ հավատը ամենաառաջինը ներշնչես։ Սխալը երբեք աշխատողի վրա չեմ գցում, որովհետև ես միշտ դիտակցում եմ, որ ինչ անում եմ նորա, ու եթե ես բավականին իրան ծանրաբեռնեմ նրանով, որ ինքը սխալը աշխատում, ինքը կհիասթափվի։ Դու հավատացել ես, քեզ դու ստեղծել ես, բայց դու պետք է նենց անես, որ դիմացին էլ հավատա իր արածին, քո արածին, ու փորձի ինքն էլ ստեղծել։ Դեկորների ու կահույքների մասով իդեաները բավական պատահական են ծնվում, բայց մեմոտ իրական մարքեթինգային ուսումնասիրություն հասկացողությունը աշխատում է, այսինքն շուկայի պահանջարկ։ Մենք նայում ենք, թե դիզայներները ինչ տենդենցիա են հետևում։ Մոտավորապես 100 անվանում ապրանք ենք հիմա կարողանում առաջարկել, բետոնից կահույք, բետոնից աքսեսուարներ, դեկորներ, լուսավորության էլեմենտներ, սեղաններ։ Հիմա ունենք բավականին լավ հաջողություն, տեղական ցանցային խանութներում ենք արդեն ներկայացված, բավականին մեծ պատիվ ենք ունեցել Երևան քաղաքում արցան տեղադրելու, խոսքը սկեյթ պարկի արցանի մասին է։ Ինքը բավականին բարդ պրոյեկտ էր, բավականին մեծ հաշվարկներ պահանջեց, նյութային, գաղապարային, ամրակային դետալներ եւ այլն պատրաստեցինք ու հանձնեցինք, հիմա գտնվում է Երևան քաղաքի սրտում։ Երբ որ բիզնեսով պետքա սկսես զբաղվել, պետք չի սկզբից հաշվես, թե այ մի տարի հետո ես միլիոնատեր եմ մնելու, սենց։ Եթե դու մենակ դրա մասին մտածես, ժամանակ ես կորցնելու հիմնական գործովը զբաղվելու։ Այն ինչը որ այստեղ ստացվում է, այստեղ էլ թող ստացվի, այստեղ էլ թող շարունակվի։
Թող բոլոր երկրներում իմանան, որ Հայաստանում կա նման արտադրություն, նման տեխնոլոգիա, մարդիկ կան, որոնք մտածում են այդ ամեն ինչը, ստեղծում են ու հերիք չի ստեղծում են իրանց երկրում, բերում են երկրներում այդ ամեն ինչը, այսպես ասած, գործածում ու տարածում են։